Ինչպես է պատրաստվում դդումի մուրաբան։ Անհրաժեշտ բաղադրիչները 1 կիլոգրամ մաքրած դդում, 1 կիլոգրամ շաքարավազ, 400 գրամ ջուր, 1 տուփ վանիլին։ Կրկնեմ, 1 կիլոգրամ մաքրած դդում, 1 կիլոգրամ շաքարավազ, 400 գրամ ջուր, 1 տուփ վանիլին։ Պատրաստման եղանակը համառոտ։ Հիշեցնեմ, որ խոլովակի բնութագրի մեջ խաղումով անցնելով կարող եք կարդալ ամբողջական մանրամասնակարագրությունը։ Եվ այսպես, դդումը կտրատել, կեղևը մաքրել, սերմերը հեռացնել, ձևավոր դանակով 2-3 սանտիմետր հաստությամբ կտրատել, լցնել կրաջրի մեջ, թողնել 20-30 րոպե, կրաջրից հանել, սառը ջրով լավ լվանալ, լցնել քամիչի մեջ, եռացող ջրի մեջ լցնել քամիչի միջի դդումները, 5 րոպե թողնել, ջուրը թափել և դդումները սառեցնել, պատրաստել շաքարաջուրը և դդումը լցնել եռացրած շաքարաջրի մեջ և թողնել 6 ժամ, շաքարաջրի մեջ 35 րոպե եփել, կրակից վերցնել ու պահել զով տեղ 2 ժամ, դրանից հետո 30-35 րոպե նորից եփել և դնել զով տեղ 2 ժամ, նորից դրեք կրակի վրա մինչև պատրաստ լինելը, սարչելուց հետո փակել։ Անցեք հղումով հոլովակի բնութագրի մեջ և մանրամասն նկարներով կարող եք կարդալ տեքստային տարբերակը։ Բարի ախորժակ։